Հասարակական կարգի պահպանության ծառայության սկողական համար 1. Ներկայացնել տեղեկատվություն մայրաքաղաքի վարչական տարածքում հասարակական կարգի պահպանության ծառայության գործառույթների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների և դրանց արդյունքների վերաբերյալ նախորդ ժամանակահատվածի համեմատականով. Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայությունը իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների արդյունքում Երևան քաղաքի վարչական տարածքում քաղաքաշինության, առևտրի և ծառայությունների, ինչպես նաև կոմունալ տնտեսության ոլորտներում զանցանք թույլ տված անձանց նկատմամբ կազմել է թվով 85 արձանագրություն, որից կառուցապատվող օբյեկտներում շինարարական հրապարակները կազմակերպված չլինելու վերաբերյալ թվով 32, առանց համապատասխան քաղաքաշինական փաստաթղթերի ինքնակամ շինությունների իրականացման թվով 22, ավարտված շենքերը կամ շինությունները առանց շահագործման թույլտվության ձևակերպման շահագործելու վերաբերյալ թվով 1, շենքերը և շինությունները ոչ նպատակային նշանակության օգտագործման համար թվով 9, առանց համապատասխան թույլտվության ոգելից և ալկոհոլային խմիչքների և ծխախոտի վաճառքի իրականացման վերաբերյալ թվով 1 արձանագրություն, ժամը 24:00-ից հետո առանց համապատասխան թույլտվության առևտրային օբյեկտները աշխատացնելու համար թվով 12, առանց թույլտվության հանրային սննդի կազմակերպման և իրացման վերաբերյալ թվով 2 արձանագրություն, սահմանափակման ենթակա ծառայության ոլորտում ընդգրկված օբյեկտները առանց համապատասխան թույլտվության շահագործելու համար թվով 2 արձանագրություն, ոչ սահմանված տեղերում կամ օրենսդրության սահմանված պահանջների խախտման, առևտուր իրականացնելու կամ ծառայություն մատուցելու համար կազմվել է թվով 4 արձանագրություն, որից թվով 2-ը վերաբերվում են ավտոկայանատեղերում տրանսպորտային միջոցների վաճառքին։ Ներկայումս իրականացվում են թվով 71 վարչական իրավախախտման փաստերի կապակցությամբ համապատասխան վարչահարություններ։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ հաշվետու ժամանակահատվածում ծառայության և ոստիկանության պարեկային ծառայության աշխատակիցների կողմից կազմակերպված համատեղ միջոցառման արդյունքում ճանապարհի երթևեկելի հատվածների ծառգրավել և հատուկ պահպանվող տարածք են տեղափոխվել թվով 62 կանգնակներ։ Տեղեկացնում եմ նաև, որ հաշվետու ժամանակահատվածում կազմակերպել և իրականացվել են թվով 10 ինքնակամ շինությունների քանման աշխատանքներ, որոնցից թվով 3-ը ծառայության նախաձեռնությամբ, թվով 1-ը նոր վարչական շրջանի, թվով 2-ը ավան վարչական շրջանի, թվով 1-ը կենտրոն վարչական շրջանի ու արտաքին ձևավորման և գովազդի վարչության հետ համատեղ, իսկ թվով 3 քանդումներ իրականացվել են Երևանի քաղաքապետի համապատասխան որոշումների համաձայն կենտրոն, Դավթաշեն, Արաբկիր վարչական շրջանների և առևտրի և ծառայությունների վարչության հետ համատեղ։ Տեղեկացնում եմ ևս, որ ապամոնտաժվել են թվով 6 գովազդային վահանակներ։ Անցկացնելով համատական նախորդ ժամանակահատվածի հետ, նշեմ, որ կազմված արձանագրությունների քանակը ավելացել է 20-ով, վարչական իրավախախտումների վերաբերյալ ընթացիկ գործերի քանակը նվազել է 11-ով, իսկ ինքնակամ կառուցված շինությունների քանման աշխատանքների քանակը ավելացել է 3-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գյուրզադյան։ Ես ուզում եմ իմ մտահոգությունը հայտնել այն մասով, որ մենք ունենք արձանագրումներ որոշ վարչական շրջաններում ինքնակամ շինությունների, որոնք որ չեն արձանագրվել հենց վարչական շրջանի աշխատակիցների կողմից, և մասնավորապես մենք նման քանակապես մի քիչ տարօրինակ թիվ ունեցել ենք Էրեբունիում, պարոն Բալայան, և պետք է խնդրեմ, մի հատ ես զեկուցագիր եմ ստացել, և այդ զեկուցագրին պատասխանի նկատմամբ խնդրում եմ ուշադիր լինեք, և մանրամասնորեն ամեն մի դեպքը հստակ բացատրությունը տրվի, թե ինչու է այդպես ստացվել, որովհետև անկեղծ ասած մի քիչ քանակապես ինձ տարօրինակ թված։ Ես կարծում եմ, կամ այդտեղ ունենք խնդիր հենց վարչական շրջանի ներսում, կամ չգիտեմ, միգուցե կա բացատրություն, որը դուք կտաք։